Բեր, բեր, ուշացար։ Ինչի՞։ Բեր խմենք։ Ահա։ Էս ինչ լավ է։ Առեսություն։ Էս ինչ լավ եղանակ է։ Ահա։ Ամբողջ ձմեռ երազել ենք, որ սենց օրերը բացվի, ելնենք դուրսը կոֆե խմենք։ Ահա։ Եղավ։ Երազը Չէ՞։ կատարվել է, հա։ Երազը կատարվել է։ Հա, դե խմի, կոֆեդ խմի։ Ելենք գործ անենք։ Այսօր գործի օր չի։ Բա ինչ ես ուզում անենք։ Էդան Գառնիկ եղավ, շուտվանից չենք գնաց։ Դե էլի Գառնիկ եղավ, Երեկ դրա չէի Գառնիկ եղավ, ստե էլի։ Եա, հո թե եկեղեցի չկա, էսի տունը։ Հա։ Այ քեզ բան։ Դե լավ, կատարեցի, էդ էլ կատարեցի։ Ասածները դրի մեկը կատարում եմ։ Ճար չունես։ Հա, բա անենց էլ թաշտաստս նայում, գիտեցողը գիտի էսի ինչ է։ Լավ, էդ էլ կանենք, էտան կանք, բայց գործ ենք անելու։ Կանենք, խնդիր չկա։ Դե էլ ինչ ենք նստել, էլ կոֆեներս Դե գնա հակի գնացինք։ Ընկնենք ճամփա։ Դե շուտ արա։ Հիմա մի վազի, հա, կընկնես։ Ծնվել եմ 1954 թվականի մարտի 6-ին, ըստ կանոնադրության ասում է, բայց անձնագրով բանով գրած է մարտի 30-ին, մի տեղ մայիսի 30-ին։ Ապրում էի Մարաշում։ Ուրեմն իջնում էինք աղջիկ տեսնելու շրջանային։ Շրջանայինում բժշկական ուսումնարան կար։ Երիտասարդները այն ժամանակ դենց էր, կանգնում էին ուսումնարանների դեմը, համալսարանների, ինստիտուտների դեմը։ Դե, եւ մենք էլ մի շրջանայինում ենք։ Ինքը ընկերոջ հետ եկել էր, չգիտեմ ում ման գալու, ինձ հարցրեց, իբր թե որ ես ասեմ, թարս նայեցի իրան, ասում է, ինչ արեց չարեց, այդ թարս նայելը տարեց։ Վայ, նկարը որ նայեք, կասեք, էս ինչ գեղեցիկ, էս ինչ սիրուն աղջիկ։ Դե իմ էլ է սիրուն, բայց դե այն ժամանակ դե երիտասարդ սիրահարվեցի, փորձեցի հոգին, հոգին էլ մաքուր ու ամուսնացանք։ Այն ժամանակ կրեպին շալվարներ մոդա եւ ծաղկավոր վերնաշապիկները։ Ինքը տենց հագնված էր։ Հետո դե հանդիպում էինք, ընկերուհիներն էին, ինքն էր։ Իրանք գիտեին ուրիշի համար է, բայց մի օր որոշեցի, որ պիտի արտահայտվեմ, որ ես իրան սիրում եմ։ Շատ հեշտ ստացվեց իրա մոտ։ Ասեց, որ ինքը իմ համար է գալիս։ Ես ինչի եմ իմ ընկերուհիներին, տենց էլ ասեց դզում փչում։ Ու հենց այդ օրը բացատրեցի ու կինո տարա, այն էլ կինո, որ կինոն ազատագրում։ Մի տարի հանդիպումից հետո որոշեցինք, որ պետք է ամուսնանանք ու ամուսնացանք։ 76 թվի մարտի 13-ին եղել է մեր հարսանիքը։ Հե, էլի սպասի, անընդհատ սպասի։ Արի, արի։ Ժաննա, արի։ Ինչ։ Հա։ Այսքան սպասի։ Ասին համբերի երկու րոպե։ Խասյաթիդ համաձայն։ Աղբոր պես արի, արի։ Արի, արի նստի։ Քանի խելոք եմ։ Խելոք չլես ինչ պիտի անես։ Հեչ։ Ինչ կարամ, ինչ անեմ։ Ծառատեմ, պիտի լսեմ։ Ճար չունես, հա։ Օհ, օհ, նստար։ օհ։ Մենք նլսի կիմանային քո խելոք ես։ 50 տարվա մեջ առաջի անգամ որ մի քիչ շուտ ես եկել, հա։ Հələ 50 տարի է պիտի դիմանաս գնաս։ Վայ, զուրումդ փլի, անձեցիր էլի։ 50 տարի։ 50 տարի դիմացել եմ, Հա։ 50 էլ դիմանամ։ Հա, հա, դե կդիմանաս։ 50 օր չեմ ուզում դիմանամ։ Ես քեզ լավ եմ պայ, կդիմանաս։ Գնացինք, լավ էլ նշա։ Գնացինք։ Բա, անունը ես իմացել եմ ԶԱԳՍ-ի ժամանակ, ԶԱԳՍ ընկելու առաջին երեխան ծնվել էր, բա մենք գիտենք Ժաննա, հիմա էլ բոլորն էլ գիտեն Ժաննա, բայց տատը իր անունը դու մի ասա գրել է Շուխիկ, իր աղջիկա անունը, այսինքն կնոջս հորաքրոջ անունը, որը մահացել է։ ԶԱԳՍ-ում իմացա արդեն ուշ էր։ Ես որ իմանայի Շուխիկ է չէի առ։ Այդ ձև։ Բանակից հետո աշխատել եմ 6 ամիս բանվոր ծխախոտի գործարանում, այնուհետև տեղափոխվեցի Այն ժամանակ հանրապետական խորհուրդ էր կոչվում, Հրշեջ կամավոր ընկերություն։ Ընդամենը մի 2-3 ամիսից հետո աշխատեցի պետի տեղակալ։ Այնտեղից հետո աշխատել եմ թաղապետարանում Նորք Մարաշ, քաղաքապետարանում աշխատում է Երևան քաղաքի շենքեր շինություններ շահագործման բաժնի պետ, պետի տեղակալ։ Հետո ստացվեց, որ մի օր աորտայի շեղում ստացվեց իմ մոտ, օպերացիայից հետո էլ չկարեցա աշխատեմ, 15 թիվ մայիսի 1, լավ հիշում եմ։ Ու այդ օրվանից գնացի թոշակի։ Ես անձամբ իմ հրամանը գրեցի, պեչատեցի, ստորագրեցի ու դրի դուրս եկա։ Դա էլ իմ կենսագրությունը։ Սպասի, ես կամ քեզի իջացնեմ, սպասի։ Ալի, ալի, Ազիզ ջան։ Սպասի, սպասի։ Մեռնում են ջենտլմեն ջանից։ Ահա։ Արի։ Արի, բռնի։ Ահա, արի, արի։ Էսի ամենադժվար տեղն է, այսքան տեղը պիտի ելես, ոնց կուզես, դու ստե։ Հեննում եմ, չէ, գնա, գնա, գնա։ Էդի։ Արի։ Ուզես են հարթ տեղով է տասան չի խանգարում, չէ, չէ, գնա։ Արի։ Մի խախտի։ Չեմ խախտի, արի։ Մի խախտի, ոնց որ հոց գիզեմ տրորե։ Էդ էլ ա հոց գիզ։ Կարաս մի ոտանավոր արտասանես Եղիշե Չարենցից։ Չէ, ես չգիտեմ։ Օրինակ։ Ես լավ չեմ սովորել։ Ամբողջ երեխելագարված։ Էդի դու գիտես, այդ քումերը չմեռ դու չիմանաս։ Վա, արի։ Ահա։ Լավ էլ եկար էլի։ Հա, բան ասեցի։ Արի։ Տեսել էիր էս բան։ Վայ։ Բա բողոքում էիր, ասում էիր, ես տեսարան կոնտրոլ չեմ, ատենում ես։ դե նայ։ Վա։ Էնի Արտաշատ է։ Այն դե։ Սովորել եմ Երևանի առաջի բժշկական ուսումնարան մանկաբարձական բաժին։ 36 տարի աշխատել եմ բուժքույր, միաժամանակ ունեցել եմ այդ 4 երեխաներիս։ Տուն ենք սարքել, տուն ենք ստեղծել, տնից տուն ենք տեղափոխվել, նորից ենք կառուցել, նորից ենք ստեղծել։ Բա, դե արի, քելե։ Հիմա տեսնենք որ ենք շուտ հասնելու, ես թե դու։ Ա, էս էլ քո եկեղեցիդ։ Բա, Բա, բերեցի, խոստումս կատարեցի։ Ինչեր կա, որ չենք տեսել այսքան։ Չէ, չէ, խոստումս Էս օրվա կատարեցի։ խոստումդ, հա, էս օրվանը, հա։ Դե միշտ էլ ասել ու արել եմ, Դե էս օրվանը, հա։ Ոչ, դե անի բան։ Մոմ կվառես։ Հա։ Հեչ ում տեղ, իմ տեղն էլ կվառես։ Բա դու չես մտնելու։ Կմտնես այսօր։ Էս վատ է, ինչ անեմ, ասես Ոնց չանեմ։ քեզ տվի։ Ոնց որ նորապսակ եղնենք, չէ՞։ Բա փառք շատ Աստված։ Առաջ տանք մոմ վառենք, թե։ Հա։ Լասա, Մոմ առնենք, որ վառենք։ է մոմ ներսում ա։ Չէ, այնտեղ ա։ Հա։ Չարտվել ենք, յանի մենք արագ կարանք քայլենք, հա։ Ահա, հիմա տալու ենք էս այդտեղ մի քիչ նստենք, հանգստանանք, հետո գնանք մոմ առնենք, մտնենք վառենք։ Աստծո խնդրենք, որ աշխարհին խաղաղություն լինի։ Մեզ էլ առողջություն բոլորիս, մեր ժողովրդին։ Հələ կանի տեսնեմ, կանի։ Ախ, Լավ ա, նստի։ նոր նստած կլինեն էլի։ Դե նստի, ահա։ ենք երկուսս էլ ստեղծել, արարել, հյուրասեր ենք։ Շատ կրակոտ մարդ է, անհամբեր է շատ բնավորությամբ։ Եթե մի բան նախաձեռնում ես, պիտի շուտ արվի, շուտ, շուտ, շուտ։ Ինքը հիմա ավելի հոգատար է, քան թե ես։ Ամեն օր խոսում եմ, որ քիչ ծխի։ Ես շուտ եմ նեղանում։ Մի րոպե, հետո շուռ եմ գալիս, ասում եմ, այ մարդը, լավ, եղավ, եղավ, դու էլ ինչ ա։ Ասենց, ընդամենը մի քանի վայրկյան ջղայնացա, ասեցի, վերջացավ։ Այդտեղից հետո նորից մենք էլի նույնն ենք, նույն մարդիկ ենք։ Չենք սիրում նեղացկոտ մնալ։ Զիջել չզիջելու հարց չկա։ Մեկս մյուսից միշտ էլ զիջել ենք։ Շատը ես եմ խոսում։ Առիթ ա տալ ինքը, ես էլ շատ եմ խոսում։ Ինքն ասում է՝ մի խոսա, բայց ես չեմ կարող չխոսամ։ Ինքն ա միշտ իմ վրա խոսում։ Անընդհատ խոսում է, դեղը չխմեցիր, հացը չկերար, էս ա դրա խոսակցությունը մեր։ Արի, ոնց որ ասում են, ասա, շնչի, արտաշնչի, պիտի անպայման խոսա։ Դե կինը արմա դա, կնոջը միշտ էլ է դա, էլի կինը որ չխոսա, չի լինի, էդի պիտի խոսա։ Էդի վերից տված ա։ Իմ նկարն է։ Էս քո նկարն ա։ Հա։ Հա, էսի են 17 տարեկան տարիք դա, հա, էսի։ Հա։ Գեղեցկուհի ես։ Բա, էս էլ ես էի։ Բա։ Բա, էս դրան խաբնվեց էլի, էս էլ ես էի 19 տարեկան, նայ։ Ահա։ Հա։ Էսի դնեմ ստեղ, սպասի, էլ մի, էսի նայ։ Օ, էդի նշանված վախտերից նկարն է։ Ա, ստեղ արդեն Պապաս ասեց, որ արանք նորից ասեղ գցես, գետին չի ընկնի։ Հա, բա որ չդեմ, իրեն ձև էին կպցրել գլխներս իրար, որ հա 20 տարեկան էր, ես էլ 22, նայ, ինչ տղա եմ եղել, խաբիր առար էլի։ Լրիվ։ Հա, հա, բա լրիվ։ Ես էլ հեչ։ Հա, ուրախացել էի, չէ՞ որ ինձ առա։ Լրիվ։ Հա, ես գիտեմ, որ դու կուրախանայի։ Շատ քեզ չգովացի։ Բա քեզ գովա։ Բա։ Է, դու էլ քեզ գովա, ո՞վ կարա ամեն մարդ իրան գովա։ Նշանված վախտներից էր, գոնե Բա, ստե նայ, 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 ես էլ մեր Տես ինչ է, առաջի մեքենան, էսա, մի հատ բան, չաջախկա ավտո ենք ճարել։ Ինչ է չաջախկա ավտո, այն վաղ կարգին ավտո էր, բայց 01, հենց հիշում ես, հենց փչանում էր, գժվում էիր, քիչ մնա տաներ շպրտեիր ձորերից։ Հիմա էլ եմ դենց, այն էլ, հիմա էլ մեքենան որ փչանում է, էլ գժվում եմ, բա։ Կարող է գիժը բուժվի, բայց չէ, չեմ բուժվի։ Բա, նայ, պրստե նայ։ Ով են, կարաս ասես։ Էսի գիտես ինչ նկար էր։ Մի հատ պապի էր գալի, հիշում ես, որ ասում էիր, այդ պապին որ կգամ, անպայման նկարվեք, մեղք կա, թող այդ մարդը փող աշխատի։ Հա, բա ճիշտ եմ ասել։ Այնքան նկար ունենք այդ պապին նկարած, մեր փողոցի աստիճանների վրա ենք նստել նկարվել։ Էսի Աննաս ու Արփինես են։ Հա, այդ երկուսը կային հələ որ տես փոքր են։ Էս էլ չորսն են, բա։ Էդի մեր բազմազավակ մայր էր։ Էդի մեր քառյակները։ Մեր քառյակները, չէ, մեր երեխեքն են։ Մեր երեխեքն են։ Էսի Հայկազն է։ Աննայի հովանավորության տակ։ Աննան սաղին նայել է, էլի։ Բա ինչ արե։ Էսի ինչ օր ա, գիտես։ Էդի գնացել էիր Կրասնոդար նվագելու, այդ գիշերը Արփինեն ծնվեց։ Հիմա ես նվագողներին որ տեսնում եմ, էսի հիշում եմ էս հարսանիքը։ Հա։ Ու խորհուրդ եմ տալիս, որ ասենց հարսանիք չնվագեն, որ կռիվ ալում։ Հա։ Էս ականջոնը դոշիս Մոսկովյան փողոցով խոմ չէի փախնում, հիշում ես, որ եկա պատմեցի։ Հա, քո համար ժակետ էի առել, էլ մոռացա։ Նախանձում էի Լութոյին, էս դոժում, որ թեթև առել փախնում ա։ Ռոլանդինը կլարնետ, աս ես ինչի, օրինակ, դուդուկ չնվագեի, որ դուդուկ առնեի, փախնեի, իրանցից ուժեղ կփախնեի։ Կլը սպասի, սպասի, Էդի մեր կուրսն ա, ինձ կարաս գտնես։ Քեզի։ Հա։ Էս ես։ Ահա, Ա, քեզ ես որ չեմ գտել։ Լավ է գտալ։ Սկզբից գտել եմ էլի։ Լավ ես արել, որ այս նկարները պահել ես, ահագին բան վերհիշեցինք։ Երնեք այդ օրերը, ջահել էին։ Ճիշտ է, տանջվում էինք, չարչարվում էինք, բայց ուրախ ապրում էինք։ Կարող է շատ բան չէինք Ճիշտ է, հասկանում։ սենց չունեինք, զրոյից էինք սկսել, բայց Էլ մի սկսի բողոքելը, չունեինք, չունեինք։ Հա, տգլոր էիր ման գալիս, փորը դել սոված։ Ինչ։ Ա, կռիվ մի արա։ Արդեն 50 տարի պլյուս մեկ ամիս ու կես միասին ապրում ենք։ Ունենք 4 զավակ, 3 աղջիկ, 1 տղա։ Ունենք 5 թոռ։ Մինչև այսօր ես դժգոհ չեմ եղել, ինչ ասել եմ, իմ ուզածն է եղել, ինքն էլ ուզել է, կատարել եմ իր ուզածը։ Ու ապրել ենք հաշտ ու համերաշխ։ Դժվարություններ էլ ենք ունեցել, շատ լավ էլ ենք եղել, դժվարություններ եղել են, նորից անցել են, մեր համերաշխության շնորհիվ այդ ձև ապրել ենք։ Մինչև այսօր գոհ եմ, չգիտեմ հետո ինչ կլինի։ Ու ասել եմ, եթե հանկարծ ձեզնից շուտ գնա, կտանեմ գերեզմաններում, կդնեմ քարի վրա, չեմ թաղի, որ մինչև ես գնամ նոր միասին թաղվենք։ Այսքան բան։ Այդ յանի գործը տարե պրծել ես, էլ բան չկա օգնելու, գնացի պարկիր, հա։ Թող գնեմ մի քիչ, ինչ ես ուզում։ Կրակը վառել եմ, Հեսա ժեշտը սրբել եմ։ Հեսա Ինչ մնաց թխել է, այնը դու թխել ես։ Հա, եղավ։ Գամ թխեմ։ Չէ, պիտի կողքը սլնես, որ ասեմ ցախ դիր, մի բան ասեմ։ Կամ փաթաթվեմ, չէ մի չէ կողքը դրեմ։ Չէ, որ ասեմ ցախը դիր, ես արա, այն արա, անես։ Ցախ կդնեմ, լավ։ Հա։ Էլ։ Չգիտես, որ ես քեզի պարկած չեմ սիրում։ Йո։ Գործ անես եմ սիրում։ Ա, մեռածներն է կարկադասնես, թե։ Տեսնես գերեզմանոցում հանգիստ։ Դե մոզորով Հələ չի։ տեսնես գերեզմանոցում հանգիստ տալու ես։ Լավ, էլ մի սկսի արդեն։ Ինչ անեմ, ասա։ Սրտաճմլիկ բաներից խոսալ։ Դե ասա ինչ անեմ գամ։ Հա։ Հեչ, ուզում եմ ասեմ, բան եղի, էլի։ Ուշադիր եղի։ Բան եղի, ո՞րն է, Կարող է մարդը, բանը կանչեմ, ո՞րն է։ հանկարծ չքնես։ Այդ գնդերը ինչ ես փոքր արել։ Փոքր չի, լավ է։ Այ մարդ իմ բերանս մեծ է։ Օ, Վայ։ էլի սկսիր։ Այ կնիկ, այսօր քեզի գործ կդարել է։ Հա, վատ է, հա, համով բան է, կերեք, էլի։ Ա։ Քյասիբի ուտելիք, հա, խոզը խուլաշը քաղել, լցել ես, կերեք։ Հա, դե։ Հա։ Սոված մեռա ես։ Հա, հա, սրա հույսին Դե ես։ որտեվ դու Սրա հույսին։ Հա, դե լավ ես թխում, դրա համար ասում եմ, ուտեմ թխածը։ Դե լավ։ Քանի չեմ մեռել։ Ամեն օր ինչ ասել ես, Լավ արել եմ, բայց դե դե էլ չեմ անելու։ Հա։ Ինչի, ռիսկդ բող։ Արձակուրդ եմ տալու։ Ռիսկդ բող կա։ Հա, քո համար անողջ արի։ Ես արդեն վերջացրել եմ։ Էլ պետք չեմ, ուրեմն ես շուռ եմ գալու քնեմ։ Ինչ կուզես արա։ Երբ որ Եղավ։ կեփես կարտմացնես։ Ահա։ Զուր տեղն է մի քնի, հեսա շուտով Ահա։ զեն եմ տալու։ Զեն չհանես մենակ։ Ո՞վ է շուտ տալու։ Կարող եմ մի հատ մեծ գունդ բացեմ, գցեմ վրեդ հանգիստ քնես։ Ա, էդելու վերջ։ Էդելու վերջ, հա։ Ա, էդելու վերջացրիր։ Երևի բամբակի ես էլ եմ կնոջ մեջ, հա, շատ է խոսում։ Էսի սեն չի են ինեն չի, դե ճիշտ է, մարդն է զանգակ, բայց դե կատակով եմ ասում։ Ասում է իմ ասածը օրենք է։ Լսում է։ Չի կարա չլսի։ Ուրեմն ինքը բամբակ է, ես զանգակ։ Ես սուտ չեմ խոսի, նայած ինչ պարագայում։ Զանգակ էլ ենք դառնում, բամբակ էլ ենք դառնում։ Խելոք ես, խելոք ես։ Անունդ ինչ տնեմ, Գերման, հա? Իմ խելոք պուպուշ։ Հեսա տանեմ, տանեմ տադին տեսնի քեզի։ Հա? Դե քելե, գնացինք, տեսնենք տադին ինչա, ոնց անտունելու քեզի։ Հա, զգուշ կլես, դամաշնիկով չխփի, տադին խփող, հա։ Ժաննա, Հա, տես ինչ եմ բերել։ էդ ի՞նչ է։ Ավճարկա։ Հետո? Հետո պիտի պահենք։ Հա, բարև քեզ։ Բարև էլ Աստծո բարև։ Էլ ինչ դարդ ունեմ։ Հա, Շուն հեսա կատու, շուն բերեմ մի հատ կատու։ ծանոթացի հետ։ Չէ, չեմ ուզում ծանոթանալ։ Կուզես, կուզես։ Չեմ ուզում Հələ մի հատ ծանոթանալ, սիրի, Անտանյան։ սիրի։ Ya շունը, բայց լավն է։ Հա, հա, հա։ Դու ո՞վ ես։ Գերմանն ենք, ծանոթացի։ Սա կյանքդ շուն կատու, շուն կատու, հետո։ Հա, էդի լավ է, ահա։ Չկա դες բան։ Իմ գերման, իմ խելոք տղա, ահա։ Էս տադին ապասնի տադի ա, դամաշնիկով կխփի զգուշ։ Հա։ Դամաշնիկ չի, սառը զենք ա էլ։ Լավ կենդանի ա, պիտի պահենք։ Ահա, ահա, տադին սիրեց, ահա, ահա, տանեմ տուն, տանեմ տուն, պահեմ իմ խելոքին։ Արի, արի, արի տուն, արի։ Էս ինչ էլ լավ փափուկ էր, ա։ Քարը։ Հա, տեղս էս ինչ փափուկ է։ Ոնց որ ոզնի վրա նստես։ Ինչ է փափուկ քար ես գտել։ Ես ինչի ես նստել։ Քեզ էի սպասում։ Լավ, հələ լսի, բան եմ հարցնում։ Հա։ Քանի տարի իրար հետ ենք ապրում։ 50 էլի ասեցինք։ 50 պլյուս։ Հա։ Հա։ Ոնց եմ քեզի պահել։ Պլյուսը, այսինքն։ Այսինքն ոնց ես պահել։ Վատ եմ պահել։ Վատ։ Ես բան եմ ասել, բայց։ Դե չես էլ կարող ասես։ Ահա։ Որտեւ լավ եմ պահել։ Ահա, լավ է։ Բա ամենտեղ ասել եմ, որ դու էս մեկն ա, վերջ, всё։ Հա, ամենտեղ ասել ես։ Ամենտեղ։ Ամենտեղ։ Ինչ ուզել ես արել եմ։ Հա։ Չէ։ Դե ասա շնորհակալ եմ։ Չէ։ Իա։ Հա։ Բա ինչ ես ասել, որ չեմ արել։ Մենակ սարեր ձորեր ես տանում։ Է, բա ուր տանեմ։ Երկրներ։ Հա, երկրներ։ Ուր տանեմ։ Թատրոն, կինո, չգիտեմ։ Թատրոն, կինո, թատրոն մի ասա, կինո կտանեմ, կռիվ կինո կտանեմ, բայց թատրոն մի ասա։ Թատրոնի օպերայի հավես չունեմ։ Պատմեմ Անուշ օպերան ոնց փախա։ Հա։ Հա, դե էլ ինչ ես ուզում, ես օպերայի բարես Հա, մի օր տարա Զորով Անուշ օպերա, կեսից էլ ար փախար։ Չփախա, էլա դուս նստա հանգստանալու։ Պետք է անպայման կռիվ կինո լինի, որ նայես։ Ինչ է, պետք է նստեի նայի Անուշը ոնց իրան թալեց ջուր։ Հա։ Չէ։ Դες բաներ չեմ սիրում, Անուշը մեղք կլներ։ Դրա համար փախա։ Այդ մեղքացիր, հա, դրա համար չնայիր։ Հա, բա դե կնիկ արմատ ա, ոնց Ոչ, չմեղքա։ համբերություն չունես, նստես, լսես։ Հիմի ասա, ասա, տեսնեմ, էլ ինչ փորացավ ունես, էլ ինչ պիտի անեմ, որ ես քեզ միսպրզեմ։ Էլ ինչ բողոք ունեմ, հա։ Հա, բողոքի, բողոքի։ Արի ճիշտը խոսա, դու ես ավելի հոգատար, ուշադիր եղել իմ հանդեպ, քան թե ես քո հանդեպ։ Ես քո հանդեպ, ես ավելի ուշադիր եմ եղել։ Հա։ Հա։ Ով կհաստատի։ Աշխատանքներդ կատարել եմ, քեզի խանդել եմ, այդ մեծ ուշադրություն է, բայց քիչ է։ Բայց ամենադժվար գործերը տարել եմ։ Բայց ինչի էր խանդում։ Իմաստը։ Սիրել եմ, խանդել եմ, էդի դու իմ հանդեպ, ոնց որ ես եմ եղել քո հանդեպ հոգատար, եղել ես։ Հա, ես եմ, դու պետք է ասես երևի։ Դե լավ, հոգի ունեմ տալ, եղել ես։ Հոգի ունես տալ։ Հա, բա Աստծո առաջ ճիշտ պիտի խոսամ։ Հա, ինչի համար եմ հետդ կռվում։ Եթե կասես։ Դեղ չխմելու, հաց չուտելու, շոր չհագնելու։ Ինչ ես լսում։ Կասա հիմի որ ասեմ դու ավելի լավ հոգատար ես, քեզնից կպրզնեմ։ Հա։ Հա։ Չէ, ես եմ հոգատար ավելի։ Չէ, ավելի լավ է չպրծներ, բայց չծխեիր։ Ինչ կլի որ Ո՞վ ա մեզնից շատ ա խոսելուն։ Ո՞վ ա։ Այ դու, որ քիչ խոսաս, շքան լավ կլի։ Ասել եմ, չէ, հենց քիչ խոսաս, ինչ ասես, են կլի, բայց որ խոսում ես։ Բայց որ չեմ խոսում, այդ գործը չի լում։ Մտքիս էլի կլի կամ չի լի։ Հա, դե լավ։ Դու շատ մի խոսա, շատ խոսացիր, գործը չի կատարում։ Լավ, քո մածունը սև ա, լավ։ Ահա։ Ես եմ շուտ նեղանում, թե դու։ Ճիշտն ասա։ Կարող է շուտ նեղանամ։ Հա։ Բայց ես իմ մոտ շուտ վերանում է, բայց որ դու ես նեղանում, բահա։ Ոնց որ վախենում ես։ Ոնց որ օդը ծառին։ Հա, այդ ինձ։ Ուր ասանք։ Դե դու ասում դու շատ նեղանալու առիթ կա։ Ախր պետք չի այդքան նեղանալ։ Հա։ Հա, բա ասին կանցավ, էլ վերջ, էլ ինչ կա հիմա դե դու էլ նեղանաս։ Նեղանաս, չնեղանաս։ Բրդար։ Էլ ուրիշ։ Ես վերցրիր, որ նեղաց կոդ ես։ Հա, հա, լավ։ Ահա, քո ասածն ա։ Ապրես, այդ դե հարգեցի։ Հիմա մեզնից ով ա զանգակ, ով ա բամբակ, հələ ճիշտ։ Հələ խիղճ ունես, Աստծո առաջ ճիշտ խոստացի։ Հա։ Բամբակ ես թե զանգակ է, զամբաղ է։ Զանգակ։ Հա, հիմի ո՞րն ես դու։ Հələ դու ասա։ Ես խելոք եմ, բամբակ կլեմ երևի, հա։ Չէ։ Հա, դու լավ, դու բամբակ ես, ես զանգակ եմ։ Ես քեզի լավ ջղայնացնում եմ, դու էլ ջղայնանում ես։ Եղա որ բամբակ եմ, հա։ Հա, բամբակ ես, բայց փափուկ ես, պիտի տանես, էդ ա։ Դե հիմի էդ ա, ինչ անենք։ Էս մենակ պուդրա անեմ, որ չփայլե դուք։ Վայ մամա ջան, տղամարդն էլ քսվի։ Պուբլիզատոր ունեմ, էդան բերեմ։ Սիրուն եմ ես։ Էս իմ բամբակը ուր ա, գա տեսնեմ դու սիրունացած։ Բոլոր նկարները նույն ձևով կպահեք։ Ապարանի մեջով գնացել եկել եմ, 10 անգամ չասած հասկանում եմ։ Քանի կիլո է հանում վերև։ Ոսկի բանը չի հանում։ Բան։ Ես ասի, եթե հանում էր, գոնե տատուն դրոնը ղրկեի։ Էս ինչ լցիր, էս մուխը կապիր։ Ահա, մուննատը գնաց։ Տատին գիտես ինչ տատ է, ու զուլում։ Կատակ էլ անեմ, ինչ էլ անեմ, էս մեկն է, էլի։ Դիմացի Պոլոս ջան, դիմացի։ Խանգարում է։ Էն էլ իշկան։ Շունա, բայց լավն է։ Հա, հա, հա։ Հա, հա, հա։ Ավ գրող, պահի։